Bucak şakos ne kavun dura hiç hastreti bazi. Potorik naravurçur. Es in bari malin et kohkenel bana çarunayı parzu. Ödük koçit parguzerelir. Նորա Խույլյանի բնակիչները վերջին 2 տասնամյակում նման բան չէին տեսել։ Ուժեղ քամիներ սովորաբար լինում են։ Նորա Խույլյանցիներն այս անգամ սակայն անակնկալի են եկել։ Ում ինչ հասկացել են, թե իրականում ինչ է տեղի ունենում, քամին հանդարտվել է։ Չհասկացանք, թե Վարյանի տակ ինչ կադարվավ։ Երևի 5 րոպե չի քաշեց։ Որ այսքան պատմությունը բացվավ տան վրա։ Բարը տելևիզորի դեմը նստած էին։ Մի անգամից տեսա մարը։ Տվեց փոքից։ Երեխեքը քնած էին պատկերացրեք, բայց մենք մեծերս է վախեցանք, դուրս չելանք լուսամուներ փակին։ Մենք բոլորս էլ տունն էինք, ուժեղ ձայն լսվավ, շրխկոց, դուրը երեցի բացը հարցը չթողեց, թե արին ես ուշ գերտած։ Այդ պրոցեսն անցավ, դուրը բացին, կորսա ավիվել էր։ Մի քանի րոպե տևած ուժեղ քամին ու պտտահողմը ջարդել է գերաններն ու տանիքներն ամբողջությամբ վար բերել։ Գետնին է տապալել հսկա բարդին։ Նորա Խուլյանցիները ժամանակավորապես զրկվել են նաև էլեկտրամատակարարումից։ Հոսանքալարերը ևս քամին գնասել է։ Ես տանը մարդ չի ապրում, ես տան նոր հիմնականում ամենաշատ ավերածությունը դեր է եղել, դեղից փայտերը, շիֆերները կբել էստեղ շուշեն է ջարդել, կրիշն է տարել այդպես։ Հիմնականում ես ցախկոմից է ինչ որ եղել քամին, հիմնականում ես ցախկոմից է էլի ավերվածություն եղել։ Իսկ ո՞ր տները, այս տները երկու տուն են, էլի։ Այս աչքոմի տներում բան չի եղել, որոնք որ հիմնականում հարվածը կրել են քամուց, դեղ է շատ եղել, էլի։ Ուժեղ քամուց լրիվ փոթորիկի պես լրիվ ավերես։ Ավիրեց ցախ կրիշը, ավիրի այն կողմից, այլ այս կողմը բոլեմեն է, այն կողմը բավշա ավիրեց։ Եթե դուսմարդերներ բնականաբար ստեղով տեսնիկ է մեկի վնաս հաստատ կուտաշ, հաստատ, այլ է լավեր դուսմարդ չկար էլ է, հանձերը ոտ էր եղանակը, դուս նեսնեին, ուպես ինչ որ եղավ կդուրներին եղավ, էլ է լավեր դպես պրզանք։ Ընդհանուր առմամբ քամու հետևանքով տուժել է 6-7 ընտանիք։ Մի մասի կտուրները մասամբ, մյուսներին ամբողջությամբ է շարքից դուրս եկել։ Հիմա ավելի շատ մտածում են անձրևներից պաշտպանվելու մասին։ Մինչ տանիքների վերանորոգումը այլ ընտրանքային միջոցներ են ձեռնարկել։ Քամուց փոթորիկի դրանք տեսանք, արդեն շիֆրները կշտարեն։ Տեղաշորերի վրա կլինկոր են քաշը, որ հանկարծ կատուցի ժամանակ չկեղտոտվի։ Եթե մինչև տեսնենք օգնություն կուտան, չեն տա։ Ես հնարավորություն չունեմ, ես թոշակառու անձնավորություն եմ։ Միջոցներ պետք է ձեռնարկեն, որ պետությունն է, ով է, ինչ է, պետք է միջոց ձեռնարկեն տանիքը վերանորոգելու։ Հիմա անձրևներն է կսկսվի տունը կավիրվի։ Համայնքապետի հանձնարարականով աշխատանքային խումբ է ձևավորվել։ Տեղում ուսումնասիրություններ են կատարում վնասի մոտավոր չափը ճշտելու համար։ 25 հատ։ Կողքի ճարտարը ասենք, դեր բի համուր չէ փոխվում։ Հիմա մենք նախնական ուսումնասիրություններ են կատարում։ Վնասը ընդհանրացնել չի կարելի, քանի որ կան բնակերի տներ, որ գրեթե ամբողջովին տանիքը վնասվել է, ոչ միայն ազմոշիֆրերը, այլև նաև տագի փայտամասերը լրի միասին։ Իսկ մնաց մի հատվածում էլ միայն ազմոշիֆրերը կոտրվել են։ Վնասների փոխհատուցման մասին կմտածեն ուսումնասիրություններն ավարտելուց հետո։ Գյուղացիների հույսը աջակցությունն է։ Սեփական միջոցներով վերանորոգման աշխատանքներ կատարել չեն կարող, կսպասեն, մինչև օգնության ձեռք մեկնեն։ Անի Բաղդասարյան, Արթուր Մարկարյան, այսօր։